Garune Sirune Lusbas vava Gotranen Achchilao Elinar Vergats vochchar hanen Surun kashvav gnatsar Arda gnatsaranshpan İmeliler mazeret hine Duangin eskemata Lau kızimırni maren Cuhtak zıcumler kaharen Ar khurut kaf gnahbur Jurarari bartır saren Madağını kızimaren Jurarari bansrik saren Madağını kızimaren Աշխատանք չկա, զավոդ չկա, բան չկա, մտից ամուսամից գոհ Եթե ելնի շատ լավ է, ված չի, նենց խոսքին, որ չկա դարի մի պարոսիա հենը խոսքին, այդ պարոսն ինչ անում, ու չգիտեմ Սարիկ տոտեցյալ է, լա կնա կավե Չգիտեմ Լուս մի չունենք, բան չկա ունենք ռես չենք անում, վառենք, փող չկա, որ մուծենք տանք Շատ դժվար է, ջուրը կրովի, ամբողջ տեխնիկաները թանկ, ժողովուրդը հազիվ իրանց գոյություն պահում է, հազիվ Պատկերացու ընկել եմ պարոսի բանի հետևանքներով, որ խնդրում եմ աշխատողներին, որ ինչա թող դզեն, որ զեղչերով էթան, $1500, $1006 փող են ուզե ինձանից, ու իմն էլ անհապաղ օպերացիա Որ մեկին բողոքես, որ մեկին ասես, շատ դժվար ապրելն Շատ, հեշտ չի Կողնել են ցավոր անձրևի, կարկուտից, երաշտից, կարող էին այս տարիեղի, որ չկարանք սկիմի 1000 դրամի բանել օգտվենք Բայց այն ինչ որ մնա աշխատավարձն թող մի քիչ լավ եղի Առավոտվա ժամը 10-ից գալիս ենք, մինչև իրիկվա 10-ը Ինչքան եք ստանում։ Ու ինչքան 30,000 էլ աշխատավարձ ենք ստանում Իսկ այդ ինչի է հերիքում ձեր 30,000։ Էդի հերիքում է լուսի ամեկ երեխին չեն կարա մի զույգ դամաշնիկ առինք հասցնենք տունա, յուղն առինք, ամեն ինչն առնովի է Անա ջան Հնարավորություն չունենք, փայտ անտառից փայտ ենք բերում, վառենք, լգազել չունենք քաշած Էդ էնց Ալուր Առնովիա, Սամվել ջան Ամեն ինչն, քեզ եք եղած ու ամեն ինչն էլ Առնովիա, էտա մեկ կարտոլն ու վերջ Մի անասուն էլ կպախես կաթա, մածունա, էտրով էլ չկարաս, մի անասունով չկարաս, որ գոյություն պաշտպանես Տան տղամարդա, ծխելա պետք, աշխատանքեղի տղամարդ աշխատի ուրիշ բանա Գյուղում նայած մարդու համար, մեր համար վատ է ապրելը Հնարավորություն չունենք, ոռոգման ջուր չունենք, արտիզան չունենք հայատում, կրանթը ջրի դրսից ենք բերում, մի խոսքով, սա մայրիկիս տոնն է ծնողներիս, ինվալիդ քույրիկ ունեմ, հնարավորություն չունենք ապրելու, հնարավոր չի թոշակով նպաստով ապրել, հազիվ լույսի փող ենք տալիս, ջրի փող ենք տալիս, մնացածը տակը ոչ մի բան չի մնում,
Դպրոցական երեխաներ ունեմ ամչափահաս, նրանց ուտել հագնել է պետք։ Ինչ ասեմ, հնարավորություն չկա, իմ համար դժվար է, որտեղ էլ լինի, պետք է աշխատանք լինի, որ աշխատենք, ապրենք։ Ահա որ վիճակի մեջ ենք ապրում։ Որ ջղայնանում եմ, սիրտս վատանում է, շունչս կտրվում է, զգում եմ շնչառությունս այն չի սրտիս հետ։ Վիճակ չունեմ, չեմ կարողանում աշխատեմ։ Իսկ երեխաները նախկին տարվա շալվարներով են, շորերով, սվիտրներով, սարոշկաներով դպրոց են գնացել։ Չգիտեմ, էս ինչ կյանք է։ Աշխատանքի հարցով սեզոնային աշխատում ենք դաշտերում։ Հազիվ օրվա ծախսելու գումար։ Օրվա ժամերն էլ չի երգում ամբողջ օրը։ 3000-ը 2-ը ինչ գումար է, որ օգնի մեզ։ 5-ը շունչ ենք։ Օրվա կեսը չնչին ուտում ենք, էլի կեսը ուտում ենք, կեսը չենք ուտում, օրալինում հաց ենք առնում, հաց չենք առնում։ Օրինակ իրքան ժամանակ սոված էինք, աշխատել ենք 5000 կամպյուտրանոցը աշխատել եմ, որ տվել եմ ես մի պար կալուրն եմ առել, սոված էինք քանոր, առանց հացի ճաշ էին ուտում երեխաները։ Փլավ, ամեն օր փլավ ուտել կլինի։ Աստծո հույսով ենք ապրում։ Ինչ ելք ճանապարհ գտնեմ, որ ես կարողանամ այդ ճեղքվածից դուրս գամ, էլ ես ուժ վիճակ չունեմ, չեմ կարողանում հաղթահարել։ Եթե առողջ մարմին չկա, ոնց կարող է աշխատի։ Անսննդությունից, հաճախակի աշխատելուց, լարվածությունից, դաշտից գալիս էի հոգնած քախանից, սացիլանելից եւ այլ գործերից սեզոնային, վազում էիմ, կով էիմ մի երկու հատ կթում ուրիշների տները, լարված, հոգնած վիճակով, քրտնեցի, մրսեցի, համարյա թոքաբոր տարա, ուժասպառ եղա, նորմալ չսրսկվեցի, բուժումներ չընդունեցի, հիմա էլ վիճակի չեմ, զգում եմ, որ ես չեմ գժվել, էլի նորմալ, որովհետև սրսկումներս գումարի չունենալու պատճառով չսրսկվեցիմ, կիսատ մնաց բուժումներս։ Տղաներից ինչ խեղճ երեխեքս են հիվանդ, ոչ նորմալ սնվում են, ոչ էլ ոսկորներն է ցավում տղա երեխային հիմիկվանից, ինչով կարան ինձ օգնեն։ Դե տեսնում եմ, հույսս չեմ կտրում, հələ որ ընկած չեմ, ոտի վրա կանգնում եմ, ձեռքը ոտքս աշխատում է, մի օր տկար, մի օր զորավոր օգտվում ենք էլի օրվա ժամերից, Աստծո հույսով, հույսներս չեն կտրում։ Կուզենայի առողջություն առաջին հերթին։ Հույսս չեմ կտրում իմ Աստծոց, ես որ առողջ լինեմ, ինքս աշխատել սիրում եմ, ծույլ չեմ կաշխատեմ։ Ես որ աշխատեմ, ամեն ինչ կստեղծեմ։ Նորմալ գոնե շաբաթվա մեջ մի օր նորմալ պետք է մարդը սնվի, միս ուտի գոնե, բայց դժվար է հայթայթել ճարել։ Եթե իմանամ ինձանով մի քանի հոգի աշխարհը կհեղաշրջվի, հեղափոխություն չեմ կազմակերպելու։ Հոյնար, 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 նարենար, հոյնար, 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 նարենար, հոյնար, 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 նարենար, հոյնար, ձերներ խաչե, հոյնար, նարենար, հոյնար, կայնել է ծուր, հոյնար, նարենար։ Բան չեն առաջարկում ինձ, ոչ մի քայլ չկա իմ առաջ, չգիտեմ ուր գնամ, ում բողոքեմ։ Ես իմ պայմաններ ես չգիտեմ, վերջի աղխարին ես այն, չգիտեմ։ Ես չկարակ խնդրեմ, դոր նորից գան, նորից նկայեն, նորից թակտենան իմ պայմաններ են, որ զոված իմ տանիք, այդտեղ գրատարում թապեց, ես էլ արդեն 60 տարեկան մարդ եմ, ոչ մի աշխատանք չկա, որ գնամ ուրիշ տեղ աշխատեմ, որ մի երկու կոպեկ փող վաստակեմ բերեմ ընտանիք պահեմ։ Հիմա երեխես եկերա, որտե աշխատի, ուր կենա, ինչ անի։ Չգիտեմ, մարդու կենենք, ոչ թվշակ են ստանում, ոչ բան են ստանում 10,000 մայր նպաստատալից մեզի, պետություն, ահա։ Ես էլ իմ պայման է, քորիկ տան, ես էլ իմ ընտանիքն, ես էլ իմ
շենքեր են։ Մի քիչ հողամասակ մշակել, են կնայենք լատինանք, ասում կամ կինենք թե, բերք ստանանք, թե չստանանք։ Ոչ մի եկամուտ չունի, ոչ մի կողմնակի արտոնք չունի, որ ես ապրեմ։ Ոնց եմ ապրել, 10,000 մայթով ես կարամ ապրեմ։ 10,000 մայթ միակ տնապայտված խարամ ես, ռայոն գնամ գամ։ Ոնց ապրում, չգիտեմ ես։ Ներ վախտերի այդ բանակ եղած, մեկ էլ զոհություն, մեկ էլ բյավր ընտրեցի։ Խնդրեմ ես պետք չունա բա։ Հիմեր ուզիմ մարդին իրան ով ասե գնար դովի, ով ասե գնար ճագատ։ Չորս տղը ուղարկել եմ հայրենական բանակում ծառայելու 93 թվականին մեկը ձո եմ ընդունել, մեկը վիավոր եմ ընդունել, մեկը հիվանդ անկողնայինն է, վերջի տղաս էլ այսօր մի 10 օր որ նորից բանակից ուրացվել եկել է։ Հիմա այդ երեխային որ պետք է գնա չգիտեմ, մենք են մնացել կոչի մեջ։ Էլի մի հատ իմ հայատն նայա, իմ տարածությունն նայա, չասես ես մաշտուկ աստ։ Ես բեն դրան առաջ, ես մի քիչ տեղ կարտուշկա ու մեր բերեկը տո ես ասեն, ես կախան մախան գա քաղենք, մեր հատ է կովա մովար պայանք, որ յոլ է իթանք, այդ է մեր եղասնա, չունենք, որ գված եմ, որ մի հատ կով պայանք, որ ասենք մի քիչ կա թարմած ունատունն էլի։ Յուղած եմ կամուտ այդ մենք ինչ պահենք։ Մարդը իր ջարի շաբինի կանացախը գոնե մի հատ կոպա, որ անուն յուղացի է։ 19 թվին ինձ այս ցենյակ մել ապտամել եմ։ Սա դե պապենական, պաստեմ։ Այո։ Բայց դա սկզբից եղել էր սեփականությունը։ Հիմա նույն դարձել սեփականություն, մենք չենք կարող որ բիրանոր օքենք ուժ չունենք։ Մենք ուր դիմում ենք, ուկրություն չկա, բոժի բանը չունենք։ Լուսո աստղարտել է վերգացի դու հակի հալավ, շաղավարտի վրեն հալավ, բլբուլի ձեն դուրալի լավ, հովիվ անուշ երկեց բրձավ, իմ էլինար մարակն եկավ, վերու գնավ մարմար քարեն, ջուրարարի բանցրիկ սարեն, մատաղեղնի քզի մարեն, ջուրարարի բանցրիկ սարեն, մատաղեղնի քզի մարեն, մատաղեղնի քզի մարեն։ Լավ։ Bathroom. Pistol. Ջանդա մաղջի կովը, բայց ասա մարդի չխփի։ Սարի վրա։
Հիմա Մոսկվայում երեխեքս մի աղջիկս Էջմիածին էստեղ է, երկու աղջիկս 3 տղես էլ Մոսկվայում են։ Մոսկվային ապրում։ Այս պատերազմի պատճառով, սովի պատճառով փախան երեխեքս։ Տներներս քանդեցին, ամեն ինչից եղակ գնացինք երեխեքի հետ։ Ես էլ այս վիճակով չէի կարող այստեղ ապրել, առանց երեխեքի, առանց ինձ օգնության։ Մենք տենց եկել ենք, չգիտեմ Ազիզ ջան։ Նա մեծ ենք, աղախենում ենք, ետանկնդեղ մերն ենք, ոնց անենք, չգիտենք էլի։ Մայգեն կոստեղ մերնք մնանք ոս, ասա բալա ջան։ Նա աղջիկ ջան, տենց էլ ծավ տանը, ոնց ասեմ էլ։ Daneneler lugaynar dur Meşkat barak hançari pür Kaminizar idu şurmur Yesküsirun Şivaruzur Khiyo, khiyo, khane, khane Khiyo, khiyo, khane, khane Du gayniris akhriyagan Pelgat gada aregagan Garmir tşer arungatan Galorires Bastig beran Khiyo, khiyo, khane, khane Khiyo, khiyo, khane, khane Kegin alim yeski guzim Guzeruvot chinadanim Naranginin kihet chamim Sarchoshanam Tzotid matnim Khiyo, khiyo, khane, khane Khiyo, khiyo, khane, khane Khiyo, khiyo, khane, khane Khiyo, khiyo, khane, khane Ճուաշտարի պաստինա Մեկ խամահացևը Մենը սարնա Չժյար իրեք ճիշկո ես ինչ հապասող Ինչ անեմ բուաթեցեր եմ Պարայել չկա Ընկնում եմ ինչ հապասող Ենքան պարկ եմ արա խիախտում եմ խիախտում Հարսըտ մահացել Հարսս մահացավ, տղես մահացավ Երանի իմ տղեն մնի Ես 200,000 պարկ եմ 200 Միսիա ասա խամտներից միսիա բերում եմ եկի Միսիա է դա պարկ եմ արել Կազի պերիքում Խանութից այսա խանութների ջերգովը էթում եմ Խնդրում եմ բերում եմ մկա խեղտում եմ ձազում եմ պարկ եմ Այսինքն խանութից ուտելիք բան եք բերում երեխեքի համար, հա? Ուտելիք եմ բերում, եղ եմ բերում, բրինձ եմ բերում, մակարոն եմ բերում, երիքա, հուզ երիքա։ Հիմա ձեր փոքր տղան որտեղ է։ Սարնա բալաջով։ Բա ինչի է գնացել։ Գաթե ուրիշի տավար պախում եմ չան կապեք բերա ճժեր պախա։ Որ տավարը պահում այնքան փող են տալիս։ Ինչքան փող։ 3000։ Խա 3000 այդ գախոյ ինչ ես խինիկ եմ ասում։
Ամսական 30,000 են տալիս իրեն։ Խամատաղ։ Երկու հոգու, տաղին աղջկը։ Երկու հոգով սարում ամիսը տալիս են այդքան։ Խամատաղ, 3 տղա են։